Minsk-ի խմբի համանախագահող երկրներից մեկի Միացյալ Նահանգների ներկայությունը փոխվել է, ինչպես է գնահատում, եւ ընդհանրապես լրատվա դաշտում եղած այդ տեղեկատվությունից զատ դուք ինֆորմացիա ունեք, այսինքն աշխատանքները վերսկսելու հետ կապված. Երկրորդ հարցը գազատարի, էլեկտրոգծերի եւ ինտերնետ կապի հետ կապված, այսինքն անվտանգության հետ կապված ինչ որ միջոցառումներ արվում է, թե չէ, ձմռան նախապատրաստվելու հետ կապված, եւ երրորդ հարցը այդ տուրիզմը զարգացնելու համար այսպես ավելի փափուկ վերաբերմունք հնարավոր չի, ասենք, ստանալ այս կողմերից, որպեսզի կարողանան մարդիկ կան գնալ։ Ես էլ եմ լրատվությունից տեղեկացվել այդ ամերիկայի ներկայացուցիչի փոփոխության առումով ժամանակ առաջ, 1-2 ամիս առաջ նախկին ներկայացուցիչը եղել է Հայաստանի Հանրապետությունում, հանդիպել է մեր պետախարի հետ, սովորական դենց ավելի շատ որ հայտարեն, որ ինչ որ կամ ավելի ճիշտ տեղեկանան մեր դիրքորոշումը, իդեպ նշեմ, որ նրանց այդ բոլոր հանդիպումներում հիմնական թեզը մեր գնահատականը ռուս խաղաղապահների, Ռուսաստանի դերակատարությունը Ղարաբաղյան խնդրի լուծման եւ ընդհանուր առմամբ։ Այստեղ մենք էլի մենք խնդիր ունենք, իհարկե ես չեմ ուզում ասել ճիշտը որն է, որտեղ ես իրավունք չունեմ, էլի մենք պետք է քննարկենք, որոշում կայացնենք, կա նաեւ նոր ավելի ճիշտ լրացուցիչ ինֆորմացիա, որը ամեն օր ես ստանում եմ տարբեր տեղերից, նախկինում ընթացող եւ այլն, եւ որոշենք հետագա մեր Ղարաբաղյան խնդրի լուծման հայեցակարգը, ճանապարհային քարտեզը ինչպես ենք տեսնում, մեր համագործակցությունները բաց, փակ, տարբեր երկրների հետ, ինչքանով են նպաստելու այդ ամենը, ես կուզեմ, որ առանձին մենք քննարկում ունենանք, միասին որոշենք քաղաքական ուժերով եւ հետագայում նաեւ արդեն անվտանգության խորհրդում համապատասխան որոշում կայացնելով։ Կապված ենթակառուցվածքներին ես իմ ելույթում նշեցի էլեկտրաէներգետիկայի հետ կապված, ես որոշել էի, որ այս դահլիճից իմ շնորհակալությունը հայտնել Արցախ էներգոյի բոլոր աշխատողներին, Արցախագազի բոլոր աշխատողներին, Արցախկապիայի բոլոր աշխատողներին, որոնք անխափան պատերազմի ժամանակ էլ, պատերազմից հետո էլ իրենց ծառայությունը մատուցել, անցած ձմեռը, մանավանդ ավելի ճիշտ մարտ ամիսը, որը մեզ համար եղել է աննախադեպ ծանր ամիս Ջերմայիսյանի եւ ընդհանուր առմամբ, իրականում ազնազորության չափ ծառայություն է մատուցել եւ շատ ծանր ենք մենք անցել, իհարկե դժվար է բացատրել ինչ համակարգով, ինչ ռեժիմով ենք մենք աշխատել, բայց բարեբախտաբար մեր արդեն այսօր մեր հնարավորությունները օր-օրի փոխում ենք եւ նման ֆորս մաժորային իրավիճակներում ավելի լավ պատրաստված ենք լինելու, եւ իդեպ կառուցում է բանը, չասենք, չնայած տեղյակ են, ձեւ չկա, տեղյակ չեն, կառուցում է շատ խոշոր հիդրոէլեկտրոկայան Արցախի ներդրումային հիմնադրամի միջոցներով 17 մեգավատ հզորությամբ, մեկ-մեկ տեսնում եք այն մեծ խողովակները, որը կառուցելուց հետո ոչ միայն համարյա լուծելու է մեր էներգետիկ խնդիրը, էլեկտրաէներգիայի խնդիրը, այլ նաև կանոնակարգելու է ռեժիմներ, ինչպես ասում են, եւ մեր հյուսային հատվածում հզորությունները տնտեսական, որոնք աշխատում են, էլի չբարձրաձայնին կանոնը, շատ խիստ շահագրգռված է եւ ամեն ինչ պետք է անեն, քանի որ միայն հոսանք մատակարարելը չէ, այլ տարբեր այլ պարամետրեր կա, որը պետք է ապահովել այդ ռեժիմների կանոնավոր ընթացքի առումով։ Նոր ճանապարհով արդեն մոտորերս պետք է սկսվի, բանակցություններ տանվում է, որ Ադրբեջանը, քանի որ իգնի այդ ճանապարհ հատվածը իր հատկառուցող հատվածում իրականացին նաև էլեկտրական սյուների տեղադրման աշխատանքները, այսինքն էլեկտրական գիծը կկառուցեն նրանք, շատ ավելի հզոր, որը նաև ըստ մեր էներգետիկայի մասնագետների պետք է փոխել, մեր գործող գիծը բավարար հզորություն չունի, նոր գիծը ունենալու է շատ ավելի մեծ հզորություն,
Parbera barait chintiane luce logo tiam, manatat hatvatelu menkin carutelu, ait nuin hatvatum norgiten carutelu, ait nuin hatvatum menk capi chintiane luce menkeli hamateh, vorosha ki ashatank ne dira canat nelu, china la cana ashatank ne din rang, isk arta garabaktele com dira canat nelu, artem bazma shirt am votanga in capi ashatank, cani vor Երևելի հիշում եք, ինտերնետ կապի ինչպիսի խափանումներ են լինում, պարբերաբար, լաչինը մեկը գնում է, չգիտեմ, իր հավեսի համար, թե թալանի համար կտրում այդ օդով գնացող մալուխային գիծը և ամբողջությամբ զրկում ենք և ժամեր կամ ինչ-որ ժաման միջև օր անհրաժեշտ է լինում վերականգնել, բայց այս ընթացքում մենք բազմաշերտ անվտանգային մի քանի գծերով և տարբեր ձևերով, գետնի տակով, գետնի վերևով ունենալու ենք մալուխային գիծ, կապի մնացած անհրաժեշտ աշխատանքներն են կատարվելու, գազի հետ կապված ընդհանում են բանակցություններ. Այստեղ կա մի քանի որոշում, ինքը շատ ավելի ծանր, շատ ավելի թանկ, բայց որոշ բաներ կա, որ էլի մենք պետք է քննարկենք և տեսնենք ինչպիսի լուծում ենք տալու։